որոշեցի ես նույնպես թրենդային տեսանյութերից հետ չմնալ և կատարել նման տեսակի մի տեսաուղերձ իմ ընկերներին, հետևորդներին և բոլոր նրանց, ովքեր հետաքրքրվում են յոգայով։ Ինչ է անհրաժեշտ հոգևոր պրակտիկայում հաջողության հասնելու համար։ Առաջինը դա յամայի և նիյամայի օրենքներն են։ Եթե դու չես պահպանում դասական յոգայի երկու առաջին աստիճանները, քո զարգացումը յոգայի մեջ ուղղակի տեղի չի ունենա։ Երկրորդը դա ամենօրյա մեդիտացիան է։ Մինիմում օրը 2 անգամ։ Դա պետք է լինի մշտական և կարևոր չի այստեղ ժամանակի չափը, շատ ավելի կարևոր է մշտականությունը։ Առավոտյան և երեկոյան նույն ժամերին կատարել տեխնիկան, գոնե 1 րոպե, բայց դու ամեն օր պետք է դա կատարես։ Եվ երրորդը ու ամենակարևորը, քո ստացած գիտելիքները ինչքանով ես փոխանցում քո շուրջ քո մտերիմներին, քո ընկերներին, թեկուզ առողջ ապրելակերպի մասին ինչ-որ մի բան, ինչ-որ մի խորհուրդ։ Եվ դա պետք է անել ոչ թե բռնությամբ, ոչ թե ստիպելով, ոչ թե վիճելով կամ պարտադրելով, այլ սիրո զգացողության մեջ, հարգելով մարդու ընտրության իրավունքը, մարդու սահմանները։ Դու պետք է ինչ-որ մի բան փոխանցես քո ստացած գիտելիքներից։